Պատժի դերման սկիզբը հաշվել է 2014 թվականի հունիսի 6-ից։ Պատժի պետք է գրի համապատասխան քերակատարական ներկում։ Համաստանյան մեկվրեն նկատմամբ կիրառված խափանմիջոցը կալանք թողնել ամփոփող միջև դատորոշությունը։ Վալերի 21-ի Հովհաննեսյանի ճանաչել մեղավոր քերակատարական ուսգրքի 258-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և դատապարտել ազատ զրկման 3 տարի ժամկետով պատժի դերման սկիզբը հաշվել է 2014 թվականի 3-ից։ Պատիժը պետք է գրի համապատասխան քերականության կողմից Դատաճյուղը կարող է փոխակերպել քերակերպերի դատը հարակել ուրենց հետո մեկ ամսյա ժամկետում։ Դատավոր Պողոսյան դատական նիստ այդ անում է պատված։ Ուր որ պետք է շատ շուտով ես գործը վաղվանից ես քանդելու եմ։ Անուվանցյան, ձեզ զայրացրել ձեր տղայի նկատմամբ կիրառված։ Այո, որտեղ որտեղ մեշոտներով գումար է վերցրել։ Այ էդի է։ Գոր Արաքելյանի հետ կապված, որը ասում եմ նորից, թող պարգևադրում տային, էդի քիչ էր, պարգևադրում ավելի թխելացի կլներ, ոնց որ Ռամիտ Սաֆարովին պարգևադրեցին, այ թող դենց պարգևադրեցին։ Այսինքն մեղմ պատիժերս ձեր։ Ինչը, դու չէ ինչ մեղմը, բա ինչեր որ այդ կան բանից հետո հանեն ինգը տարի հինգն էլ է շատ, թող ազատ էին վապշե։ Հիվանդություն ուներ, որն է երեք անգամ, երկու անգամ վիրահատվել է, մի նորից վիրահատության կարիք ունի, որը մի հանել ենք վիրահատենք։ Դատարանը կաշառված է, ի՞նչ հանգամանք հաշվի առնի, կաշառված է դատարանը։ Ո՞վ է կաշառված։ Մենակ դատարանը չէ, ո՞վ պետք է կաշառի, որ չէ դուք ինձանից լավ գիտեք։ Չգիտենք, ո՞վ է։ Դուք լավ գիտեք, ո՞վ է կաշառող։ Ո՞վ որ ես գործն է ճենի է կաշառում, ո՞վ պետք է կաշառի։ Վերևից մինչև որ կաշառված է։ Ու ես կաշառքի իմը չի անցնում։ Ձեր անունը Գագիկ։ Իմ անունը Սամվել Հովանիսյան։